Լուրը մարզում անցեկացվում քաղաքացիական դիրքորոշման հետազոտություն կապված սպասվելիք սահմանադրական հանրաքվեի հետ։ Հետազոտության առաջին փուլում հարցում է անցկացվել Վանաձորի Խնձորուտ, Բազում և Դիմաց թաղամասերում։ Հարցումներին մասնակցել է 50 մարդ։ Առաջին հարցը հետևյալն է եղել. Մասնակցելու եք հանրաքվեին, թե ոչ։ Հարցվածներից 62%-ը նշել է, որ անպայման կմասնակցի հանրաքվեին, իսկ 34%-ը նշել է, որ մասնակցություն չի ունենա։ Հարցվածներից ընդամենը 4%-ը նշել է, որ դեռ կողմնորոշված չէ։ Դուք համանդրական փոփոխությունների համար գնալու եք ընդդիմություն։ Ես ոչ։ Ինչի՞։ Չէ։ Չէ։ Բայց չէ, բաբշե չեմ գնան։ Ինչի՞։ Որտե՞ղ ոչ տեղեկացություն չկա։ Բայց եթե տեղեկացված լինեիք, իրազեկված լինեիք, կգնայիք։ Կգնայի, քի՞ չէ գնա։ Համանդրական փոփոխությունների քվեարկությանը գնալու եք։ Իհարկե։ Իհարկե գնալու ենք։ Երկրորդ հարցը հետևյալն է եղել. Անհրաժեշտ են արդյոք սահմանադրական փոփոխություններ Հայաստանի Հանրապետությունում։ Հարցվածների 38%-ը նշել է, որ Հայաստանում անհրաժեշտ են սահմանադրական փոփոխություններ, իսկ 4%-ը չի նշել իր կարծիքը հարցի վերաբերյալ։ 10%-ը այս հարցում դեռևս կողմնորոշված չէ։ Հատկանշական է, որ ըստ հետազոտության արդյունքների նշված թաղամասերում հարցվածների 48%-ը առհասարակ իրազեկված չէ գործընթացի մասին։ Շատերը տեղեկացրել են, որ իրենք քիչ բան գիտեն սահմանադրության և ընտրության դրված փոփոխությունների մասին։ Դե հլա ես չգիտեմ, ինչի մար են փոփոխում։ Ինչ էր վատը, չգիտեմ, մեկը չի ասեմ, չի բացատրեմ, որ իմանանք, թերթմն էլ չեմ սկանում, թե ինչ ա գրած։ Ավելի լավ է փոփոխվի, ես ինչ ա ժողովրդը, այս ջահները կտորվում են, է։ Ես դրան չեմ կարալ պատասխան, իհարկե պետք է։ Իսկ ինչ կարծիք ունեք, փոփոխություններ պետք են մեր սահմանադրությանը։ Ես ճիշտ ասած, ես թան, ասենք, ինֆորմացված չեմ, թե հին սահմանադրությանը, թե նորին, որ կարողանամ ասեմ, ինչն ա պետք, ինչ չի պետքը։ Դիրքորոշում ունեք, պետք են մեզ փոփոխություններ։ Իսկ այո։ Ես հարգում եմ իմ պետությանը, իմ ժողովրդին, ինչքան ուզում ա, շատ քիչ փոփոխություն լի, բայց ես կգնամ, կներկայանամ անպայման։